Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեր գործընկերը, որ հարցը բարձրացրեց, փաստացի Արագածոտնի մարզը ամենաքիչ իրացրած, սերտիֆիկատ իրացրած մարզերից է։ Ընդամենը 59 սերտիֆիկատ է իրացվել, օրինակ, ի համեմատ նույն Կոտայքի մարզի, որտեղ 554 սերտիֆիկատ է, Կոտայքն էլ ամենամեծն է։ Ենթադրում եմ դա էլ կապ ունի, բայց օրինակ Կոտայքի դեպքում էլ Աբովյանի դեպքում ունենք այդ խնդիրը, Աբովյանն էլ է 3 միլիոն եւ էլի կդառնա 4, եւ քանի որ այս հարցը ամենաշատ հետաքրքրողներից է, նաեւ պատճառներն էլ էլի ասեմ, այնուամենայնիվ սա զբաղվածության խնդիր է, պարոն վարչապետ։ Մարդիկ ինչու են Երևանամերձ համայնքներում սովորաբար ընտրում ապրել, որտեղ այնտեղ զբաղվածությունը, ակտիվությունը տնտեսական ավելի բարձր է եւ դա բնական է, թեև մեր մյուս քաղաքականությունների շնորհիվ իհարկե ուրիշ տեղեր էլ է տեղի ունենում, բայց մենք ունենք եւ օրինակ Արագածոտնի մարզը, Աշտարակը շատ մեծ համայնք է, մոտ 100,000 բնակչություն ունի, շատ տարօրինակ է այս փոքր թիվը, դրանից փոքր միայն Վայոց ձորն է, որ 34 իրացում ունենք եւ այդ որոշումը մենք արագ կշրջանառենք, կկայացնենք եւ ինչպես ասացի, կունենա նաեւ հետադարձ ուժ։